Ոնց սիրում ես երաժշտությունը։ Ես եմ ասա ինչ միացնեմ։ Ու ընդհանրապես ստեղ ինչ տեսնում ես, սա հատուկ իմ համար է, իմ ուզածով։ Կարայի փակել տայի, բայց թողեցի ուրիշներն էլ մտնեն, որ ձանձրալի չլինի։ Դե պարզ է։ Ես էս երկը վերջանա, մյուսին իրար հետ կպարենք։ Ասել եմ 7-ից հետո կբացեք, քիչ մարդլնի ու կարքին մասը։ Բայց իմացար Արտուրն ու Շողիկը բաժանվել են։ Լուրջ։ Ինչ ես մտածում Արտուրիդ մասին։ Ոչ։ Մայրս պատվիրել էր կոմունալները մուծեմ, մոռացա։ Ջենտլմեններ, ձեզ չի թվում, որ արդեն ծանոթանալու ժամանակն է։ Չի թվում, սրանց երևի 20 բալանոց երկրաշարժ պետք։ Տղաներ, ծանոթանալու ժամանակն է։ Հա, իսկականից, Գեղամը չծանոթացրեց։ Որովհետև միանգամից սկսվեցիք պարելու։ Գրիգ, Կարինե, Շողիկ։ Շողիկ։ Քրիս։ Մայրիկի արև շատ զվարճալի է։ Մենք Կարինե Շողիկ, դու Գրիգ Քրիս։ Ոչ մեկին էլ հայկական անուն չի։ Իսկ դու ինչ էիր նախընտրում։ Կիրակոս։ Գեղամն ու Հասմիկը վաղուց զույգ են համարվում։ Հայկն ու Անուշը դեռ իրենք էլ չեն կողմնորոշվում, զույգ են թե չէ։ Դե Արամն ինչպես միշտ հաշիվ չի, այս մեկին Գեղամը հրավիրել է Շողիկի համար, իսկ մյուսին համենայն դեպս։ Ամենայն հավանականությամբ էլ համենայն դեպսը ես եմ։ Բայց Շողիկի համար ինձ ավելի է դուր գալիս։ Իրականում ես Քրիստոֆոր, Գրիգը Գրիգոր։ Իսկ երանելի մի ժամանակ կար, եթե չեմ սխալվում, նախանցյալ դարում էր, երբ ոչ մի իսկական ջենտլմեն աղջկա ձեռքն իր ձեռքից բաց չէր թողնում առանց շուրթերին հպելու։ Ես հիմա իմ սխալը կուղեմ։ Ես կարող եմ ավելին ասել։ Ասա։ Քո ասած երանելի ժամանակներում կային տղամարդիկ, որոնք… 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 Շրթունքները աղջկա ձեռքից հասցնում էին մինչև աղջկա շրթունքներին։ Ահո… Շուրթերին չէ, բայց այդին կարելի է։ Եթե կկատաղեր Արթուրը, եթե ներկա լիներ ես ներկայացմանը։ Շողիկը ճիշտ է։ Դու Շողիկի ասած երաների ժամանակները խառնեցիր նախնադարի հետ։ Ինչի՞։ Դե որովհետև նախնադարում էին հանդիպելուց շրթունքները կպցնում իրար։ Իսկ 100 տարի առաջ, առնվազն 1 կամ 2 ժամ հետո։ Իսկ մեր ժամանակներում կես ժամ։ Այսինքն կարելի է կես ժամ հետո քեզ շուրթերից համբուրել։ Եթե հարցնում ես, ուրեմն ոչ։ Դու դա պիտի անեիր առանց հարցնելու։ Կարինեն շփոթության մեջ է, Արամը ցնցված է։ Կարծում էի գոնե Արամը կռահած կլինի, որ Արթուրին ցավեցնելու համար եմ անում։ Երևի հիմա մտածում են, այդ թե թեթև սոլիկ ընկավ ձեռքներս, ճրագով փնտրեինք, չէինք գտնի։ Սա էլ երևի համբուրի ժամանակն է ճշտում, կես ժամից ինչքան անցավ։ Ահա թե տղաների գլխին ինչ խաղեր կարող է խաղալ մի քիչ խելք ունեցող աղջիկը, եթե իրեն հիմարի պես պահի։ Ինչի Արթուրի հետ չեմ կարողանում ինձ էսպես պահել։ Եթե ոչ ոք էլ Արթուրին ոչինչ չպատմի, Հայկը հաստատ կպատմի։ Տեսնես հիմա որտեղ է իր մեծամիտ գլուխը պատերին խփում։ Ես հոգնեցի նստելուց։ Հա, ես էլ։ Բարել եմ ուզում։ Բարենք։ Ես մի բան պետք է ձեզ ասեմ։ Լինում է, չի լինում, մի կանգար է լինում։ Ալալա, պատմեց Աբգարյանը, շատ խնդալու էր։ Չէ, սեկյա չի, ես… Դու դերասանական ես սովորում։ Չէ, դպրոցում, ես ուրիշ… Լսի, մենք բանը հարցնեմ, այդ իրեքի հախից մենակով ոնց եկար։ Դե, բոքսի չեմպիոն եմ, բայց այդ կարևոր չի, ուրիշ բան եմ ուզում ասեմ։ Չեմպիոն։ Հա, բայց
ուրիշ բան եմ ուզում ասել։ Ասա։ Կթողնենք գնամ։ Ուր։ Դուրս։ Ես էլի հետ կգամ, կվերադառնամ, երթվում եմ։ Խնդրում եմ։ Ես քսարի գեր։ Խնդրում եմ միայն մի ժամով, ազնիվ խոսքով կարող եմ երթվել, կվերադառնամ։ Բայց ուր գնաս։ Փաբ։ Փաբ։ Հա, դե ես ինչ անեմ, որ այդ ապուշը փաբը հրավիրել։ Ռեստորան լիներ, կասեի ռեստորան։ Գնամ տղերքին պատմեմ, շատ խնդալու է լուրջը մասին։ Կեր, սարում ա, կեր։ Լավ, վաղը շոգ չի լինելու։ Պես տղետ ուրավա, մեքինայի վրա գործ կանելու։ Հակոբ հենց տանը կլինի։ Դե զանգի ասացոգա, մութը արդեն։ Ինչի՞։ Չէ, հեռախոսով չեմ կարող ասել, Հակոբ, չի լինի, կներես։ Սովորաբար դու ինձ չես զանգում, ես եմ քեզ զանգում։ Եթե դու ես զանգել ընել այս ժամին, ուրեմն ասելիքդ կարևոր է։ Հանդիպենք։ Չէ, մամային մենակ չեմ կարող թողնել։ Պապան տանը չի։ Ուզում ես գամ ձեր տուն։ Գիտես, որ չի լինի։ Ասելիքս գրել եմ օրագրիս մեջ։ Վաղը։ Կտամ կկարդաս։ Օրագիրդ։ Հա, Հակոբ։ Ինձ համար անտանելի դժվար է նայել դեմքիդ ու ասել այն, ինչ պիտի ասեմ։ Ինձ համար ավելի հեշտ է գրելը։ Լավ։ Սիրում եմ քեզ։ Ես էլ քեզ։ Քնեց։ Եղավը փաբումա։ Արտուրի հետ կռիվ չի եղեմ անուկն ասեց։ Դե շատ լավ է։ Հա, ինչքան արած իր։ 10։ Ապրոս, դե գնա ձեռնը հետ լվա։ Անահիտի հետ հանդիպեցիր։ Չէ։ Ինչի՞։ Չի կարա մորը մենակ թողնի։ Մորը ինչ ա եղել։ Հիվանդ է։ Ինչ հիվանդ է։ Կարամ ինչ-որ բանով օգտակար լինի։ Չէ, դա բժիշկները ձեռին քաշել։ Տեսքն այնքան է փոխվել, որ
չի ուզում մարդ գնա իրանց տուն։ Դասարանից մենակ ես գիտեմ, ու ոչ ոքի պիտի չասեմ։ Դե հա, հասկանում եմ, չի ուզում իրան տենց տեսնեն խղճան։ Տասմիկ մի արա, տասմիկ երեխեն կվախենա, մի կողմ գնա։ Դավ, մի խառնվի, քո գործը չի։ Երեխեն ա լացում։ Անցյալ անգամ չես հիշում ինչ պատասխանեց։ Համ երեխան ա իրանը, համ կինը։ Դու ով ես։ Ահա, հանգստացան։ Ու հետո Ստելայի պաշտպանը դու չես։ Ստելան իրա պաշտպանը ունի։ Մեր դասարանի Կարինեի մայրը, իր քույրը։ Ձեր դասարանի Կարինեի մայրը իր տակի հարևանը չի, որ ես ամենուր լսի ու գնա իրան պաշտպանի։ Չէ, ես մի օր դրան խեղդելու եմ։ Ոնց կարելի է կնոջ վրա ձեռք բարձրացնել։ Միտե չես լսում, միտե պիտե քեզ չի տանում, միտե չես տեսնում ինչ ենք անում, ինչեր ունենք մենք քեզ տալու։ Ուզում եմ քեզ մի բան ասել։ Սիրո առաջարկություն։ Չէ, դեռ շատ շուտ է։ Բաց չէ, պետք է խրախուսել։ Դու սիրում ես։ Ինչ։ Աչքերն է ճպճպացնում։ Սա էլ դեռ շուտ է։ Իմ կողմից սա իհարկե վայրենություն էր։ Մեր ծանոթությունից արդեն կես ժամ անցել է։ Ինչ էլ հիշողություն ունի։ Դու իմ ասած լուրջ ընդունեցիր։ Դե ինձ թվում է, թե դու լուրջ աղջիկ ես, թեև սեթևեթում ես, ժպտում ես, կատակներ ես անում, բայց ինձ չես խափի, ես մարդուն ռենտգենով եմ տեսնում։ Ինչ եք ասում, իրոք։ Դու եկել ես այստեղ մեկին մոռանալու համար, որ իմանա ու ցավ ապրի, վրեժս լուծում, իսկ նրան մոռանալու լավագույն միջոցը ես եմ։ Իսկ ես չեմ ուզում նրան մոռանալ։ Ուրեմն քո այստեղ գալը ճիշտ չէ։ Հիմալաս լինելն ավելի սկալ կլինի։ Դու ինչ մասնագիտություն ունես։ Դեռ չունեմ։ Հոգեբանականում եմ սովորում։ Գնանք ներս։ Գլուխս պայթում է։ Գլուխս իր ներկա վիճակով կարող եմ արտահրավեր նետել ցանկացած դդումին ու հաղթել որպես ամենամեծ դդում։ Այդ լակոտը ինչ որ Կրոյանի, ինչ որ բարեկամի տղայ է։ Իմ հայրը հասարակ մարզիչ։ Ուզում են ամեն ինչ ինձ վրա բարդել։ Բայց ո՞նց։ Չէ, որ վկաներ կան։ Չէ, անհնար է։ Հակոբի եղբայրն իմանա Աբգայրյան չէ, ով ուզում ա լինի, հոդս կհանի։
մի հատ գլխացավի դեր բերել է։ Պարոն Աբգարյան, ինձ երբեք հարցաքննելու։ Ձեզ ժամանակն է կգա։ Ախր ամեն ինչ իմ պատճառով եղավ, կռիվը սկսվեց։ Մեծ կին է, իրան հարցաքննեմ, վերջացնեմ, ձեզ կհարցաքննեմ։ Ով մետ կինը։ Արուն ախնում։ Չվեր չացրեցիք։ Մի խանգարեք, մտքիս թելը կտրում եք։ Անպայման նշեք, որ Արթուր Ղևոնդյանն է հարցակվել Սամվել Կարոյանի վրա։ Վերջաբան ինչ-որ կաղվում է, բայց ոչինչ ես հիմա կգրեմ։ Ստորագրեք։ Ես ինչ եք գրել, Տիկին ջան։ Սա ցուցմունք է, թե պոեմ։ Ես գրել եմ այն, ինչ իրականատես եմ եղել։ Ասպետը մեղք չունի։ Մեղավոր այն երեք ավազակներն են։ Լսեք, Տիկին Մելիքյան։ Ոչ, այդ դուք ինձ լսեք։ Ասպետը փրկեց այդ աղջիկան, ինչը մեր օրերում հազվագյուտ երևույթ է, և ես պետք է գովերգեի նրան։ Եթե հեղինակը չի ցուցաբերում իր վերաբերմունքը հերոսի հանդեպ, նա այդ ժամանակ կկորցնի իր ընթերցողին։ Ասպետի տեղը գրեք Արթուր Ղևոնդյան, իսկ Ալի բաբայի երեք ավազակները գրեք, ես հիմա անունները կթելադրեմ։ Ես ձեզ նորից եմ կրկնում, ձեր թելադրանքով ես ոչինչ չեմ գրի։ Այ դեր պակաս, ես մանկագիր Առաքսիա Մելիքյանը, որը երկու Արբենարանի հեղինակ է, որը սերունդները կրթել, ես պետք է ձեր թելադրանքով գրեմ, այո։ Ես կարող եմ իմ մտքերը շատ գեղեցիկ հյուսել։ Տիկին Մելիքյան, գեղեցիկ հյուսել պետ չի, սա գեղեցկության համար չի, սա ցուցմունք է, հասկանում եք, ցուցմունք։ Իսկ ինչու՞, ցուցմունքը չի կարելի գեղեցիկ գրել։ Այ Կորած ենք, Արմոնը հորը սպահեստապետը։ Աղբոր տղա, արի մոտուս։ Նրանից պրծում չկա։ Ինչ էլ աղջիկներ եմ բերել։ Ես էլ պիտի Անուշենց հետ գնել։ Դե լավ հացրվում ես։ Աղբոր տղա։ Հատ է նաթորը քաշինս։ Չէ, մենակ չեմ, քերի արմը։ Մենակ չես ընկերների տի լասը, թողգան ես տեղ միանան մեծ։ Երվան, հատ արի ես սեղանները միացրու իրար։ Չէ, չէ, պետք չի, աղջիկների հետ ենք, հեսա դուրս ենք գալիս։ Մենք էլ ենք աղջիկների հետ, եղամ ջան։ Բայց մեր աղջիկները պիտի 11-ին տունը լինեն։ Ենես չի, որ մեր աղջիկները պիտի 10-անց կես լինեն տունը։ Լավ, Գերամ ջան, հատասարում նա քոշա։ Հիմա քերի Արմոն խմում է Գերամի պապայի կենացը, հասցնելով նրան երկին, տանում ու դնում անգեն։ Հետո էլ մամայի կենաց նա խմում, տանում է դնում է պապայի կողքին։ Հիմա էլ երևի անցել է Գերամին։
Մի խոսքով Գեղամի ընտանիքի երկնային ճանապարհորդության շարունակությունն է։ Դու էլ ոնց որ նորից այդ կոմունալների մասին ես հա մտածում։ Այս անգամ լավ պրծանք։ Ինչ եք թթված դեմքով նստել, ոնց որ գիտաժողովի եկած լինեք։ Ձեզ մենակ ակտոսն ու մորուքն ա պակաս։ Ես ձանձրացա։ Ձանձրացար պարի։ Հոգնեց, ինչքան կարելի ա պարել։ Հերասիրությունը կողքի սեղանից։ Ես ուզում եմ տուն գնալ։ Եթե ուզում ես գնաս, ես քեզ կարամ տանեմ մեքենայով։ Հո դուք խայտարակ չեք։ Մարդը պատիվ ա տալիս, հյուրասիրություն ա ուղարկել, արհամարում եք, հորս ընկերն ա։ Դուք մնում եք, իմ գնալը բան չփոխ։ Քրիս, երեսիդ քացախը մաքրի, նստի տեղը։ Ասեցի, նստի տեղը։ Տոնը չհասկացա, Գեղամ։ Հետո կհասկանաս։ Գեղամ, լավ։ Մարդիկ փող են ծախսում, որ հաճույք ստանան, ես փող եմ ծախսում, որ տհաճություն ստանամ։ Էսի քիթն ա ցցեինի հերախոսի միջից դուրս չի գալիս, էս էլ երկու բաժակ խմե հարբելա։ Լավ, կմնամ։ Բայց պիտի խմենք Արթուրի կենացը։ Ճիշտ է։ Լցրեք բաժակս։ Իմ սեղանի մոտ տետականքի անունը չտակ։ Էս սեղանի համար ես եմ վճարում, հասկացա՞ք, ես։ Դու ես վճարում, ես եմ վճարում։ Երեխեք, լավ վերջացրեք։ Չեմ հասկանում, եթե դու ես վճարում, ուրեմն պետքա սաղքես ենթարկվեն։ Դու ընդհանրապես ձայնի իրավունք չունես։ Խոսքը վճարողինն է։ Հայտարակ եղա։ Մեր սեգանի հաշիվը խնդրում եմ։ Շողի։ Թող։ Կներես, գժված եմ։ Գեղամ, հաշիվը փակում ա Շողիկը։ Շողիկ։ Չի կարող, իրան փող որտեղից։ 60,000 60,000 Այո։ Ես կավելացնում։ Հանգիստ։ Մուծեց։ Արի երբ ծուրտ է, երբ դրսում մութ է, երբ գնալու տեղ է, կարող եմ զանգել։ Չէ։ Կներես։ Լավ, հասկացա։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Երբ ինձ հիշեսում մտովի
Պատուհանից նայում է, երբ է կարճ տեսա։ Ուշացել եմ, մամ։ Չէ, 20-ն ապակաս դեռ։ Ոնց անցավ։ Լավ չես զգում քեզ։ Ինչ է եղել։ Մամ, ես ընթացքում այնքան բան է եղել։ Մամ, ես… Մամ, ես կոմունալները չեմ վճարել։ Քո տված 60,000-ը չկա։ Ոնց թե չկա։ Կներես։ Բացեք դուռը, ես պիտի գնամ։ Բացեք դուռը, ով կա։ Չեք լսում, բացեք դուռը։ Ով կա տեղ։ Դուռը բացեք, ես պիտի գնամ։